Ահա արդեն 30 տարի է քեզ խապում են։ Դու շարունակ սխալվել ես, քանի որ անդեմ հին բռնապետի ընտրել ես նոր բռնապետ։ Եվ ուրեմն մի փնտրիր գուրքեր։ Աշխարհի տարբեր անկյուններից մենք միացել ու մշակել ենք այնպիսի հայեցակարգեր, որոնց կիրառման դեպքում կվերանա աղքատությունը։ Երկրի բնական պաշարների շահագործումից դու կստանաս քո շահաբաժինը ու կունենաս մասնաբաժին։ Վստահիր հայ մտքի ու բասկի միասնությանը։ Միացիր համահայկական ազգային համաձայնություն շարժմանը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում ազգային հայեցակարգ հաղորդումն է։ Ես այսօր երկու հյուր ունեմ, սիրով ներկայացնում եմ նրանց։ Համահայկական ազգային համաձայնության անդամ Աշոտ Կոշկակարյան, բարև ձեզ, պարոն Կոշկակարյան, և համահայկական ազգային համաձայնության անդամ Հրայր Աղինյան, բարև ձեզ, պարոն Աղինյան, շնորհակալ եմ, պարոն Նայք, որ ընդունեցիք իմ հրավերը։ Մենք ենք շնորհակալություն հաղերքյանը։ Սիրով, ուզում եմ մի շատ կարևոր և հրատապ հարց քննարկել ձեզ հետ։ Այդ ազգային կոչված կուսակցությունների սնկի պես աճելը։ Մենք ականատես ենք լինում, որ հիմա բազմաթիվ կուսակցություններ են բացվում և որպես կանոն բացվում են հենց ազգայինի անվան տակ, իբրև թե ազգայինի դրոշի տակ։ Այդ ձեր կարծիքով ինչու՞մն է խնդիրը, ինչու են նոր կուսակցությունները ընտրում հենց ազգային բառը, չնայած իրենք չունեն ոչ ազգային գաղափարախոսություն, ոչ ազգային հայեցակարգ, կամ չգիտեն, չեն պատկերացնում, ինչպես ասում էր մեծ սևակը, թե ինչու և ինչպես են գնում, ուր են գնում։ Եվ ձեր կարծիքով, ինչու հիմա կուսակցությունները բացվում են հատկապես ազգայինի անվան տակ։ Համենայն դեպս սա մի տենդենց է, որ ես հստակ նկատել եմ, հատկապես ընտրություններին ընդառաջ, երբ մենք գնում ենք, ես հստակ նկատել եմ, որ բազմաթիվ նոր կուսակցություններ և որպես կանոն այդ կուսակցությունները հենց ազգայինի անվան տակ են հանդես գալիս։ Արդյոք սա միտում չէ, հենց ազգային դաշտը տարալուծել և իրական ազգային ուժերին թույլ չտալ, որպեսի հենց իրենք Երևան։ Խնդրեմ, պարոն Աղինյան։ Այնինչը նոր բնութագրեցիք, շատ սպասելի էր 2018 թվականին պոպուլիզմի հաղթանակից հետո և առավել ևս պարտված պատերազմից հետո ազգայինի պահանջարկը ընդհանրապես հանրության մեջ մեծացել է։ Եվ բնականաբար ազգային դաշտում տեղավորվող ուժերի ցանկությունն էլ է մեծացել։ Սակայն եթե մի քիչ ուշադիր նայում ենք, ինչ ենք տեսնում, ուժերի ճնշող մեծամասնությունը ոչ միայն պատկերացում չունեն ինչ է նշանակում ազգային, ազգայնական, այլև նրանց հետևից շատ լավ երևում են որոշակի ականջներ, շատ մեզ լավ հայտնի դեմքերի ականջներ, խոսքը այն մարդկանց մասին է, նախկին իշխանությունների, ովքեր մի կողմից իրենց դեմքով կատարում են Նիկոլ Փաշինյանի ասովա քաղաքական թիկնապահների դերը, այսինքն ցույց են տալիս, որ եթե հանկարծ ոչ Փաշինյան, ապա մենք, մյուս կողմից էլ նոր դեմքերով փորձում են լրացնել այսօր հանրային պահանջ ունեցող դաշտը, դրանով գրավում են ազատ դաշտը, խեղաթյուրում են ամեն ինչ և փորձում են վերարտադրվել։ Այս պահին իրենց համար ամենաանրաժեշտն է ազգային դաշտը և բնականաբար իրենց պլաններից ելնելով կայացած ազգային դաշտը պետք չի, ամեն գնով փորձելու են ավիրել, խանգարել, ինչնել անում են։ Ես քեզ ճիշտ եմ հասկանում, որ այսպես ասած ռիստարտ է արվում այդ հին ուժերի հիմնականում և հասկանալով պահանջարկը հիմա, որ գոյություն ունի քաղաքական դաշտում, նրանք ընտրել են հենց ազգային ψευδոնիմը, այսպես ասեմ, իրենց համար, համենայն դեպս դա ψευδոնիմ է։ Բնականաբար նրանք ընտրել են այն դաշտը, որտեղ իրենք կարող են վերարտադրվել հաշվի առնելով հանրային պահանջը։ Իսկ վերարտադրվելու համար նրանց բացի ազգային դաշտում իրենց նոր դեմքերին տեղավորելը նաև պետք է մեծացավալ աշխատանք կատարեն արդեն գոյություն ունեցող իրական ազգայնականներին մասնատելու, բաժանելու ուղղությամբ։ Այդ ուղղությամբ էլ է շատ լուրջ աշխատանք տարվում, մենք ամեն օր նման պրոցեսներ տեսնում ենք, ուղղակի դա առայժմ քիչ է բարձրաձայնվում։ Իսկ ինչպես չխափնվել, պարոն Կոշկակարյան։ Ուրեմն չխափնվելու համար ես կուզեի ավելացնել նաև, որ քանի որ դուք սկսեցիք մեծ սևակից, սևակը այսպիսի մի խոսք ունի, ես հոգնել եմ մանրաքանդակ ախոսկերից, լավ է լինել հմուտ դարբին, կամ ոսկերիչ։
Եվ նույն էլի մեծն Նժդեհի ասացով ասեմ, որ բոլոր սրիկաների տականքների վերջին հանգրվանը դա ազգային դաշտն է։ Այսօր առավել քան երբևիցե, եւ ինչի ենք մենք դեռ Կամուկացի մեջ մասնակցենք ընտրությունների, թե չէ, մեր կազմակերպությունով, կուսակցություններով Կամուկացի մեջ, որովհետև մենք գիտենք, որ ամեն ինչ բղծվելու է, ամեն ինչ անարդար է լինելու, բայց սա մի պուճուր գոն է, պուճուր խուր ճանապարհ է, որ ազգային ուժերը կարողանան ներխուժեն գոնը, գործադիր և օրենսդիր իշխանություն, որից հետո կգնա ուժեղ պայքար։ Առայժմ այլ ճանապարհ, առայժմ մենք չենք տեսնում, բայց նաև դեռ չենք որոշել, ինչ ձևով ենք մասնակցելու, մասնակցելու ենք թե ոչ, և հետաքրքիրը գիտեք ինչն է, ինչի ես ասեցի տականքների ներխուժումը սպասելի է։ Օրինակ ես մի երկու օրինակ կբերեմ, ընդհանրապես սովորություն չունեմ անուններ տալու, սովորություն չունեմ մարդկանց հասցեին, որտեվ դա հայերեն չի, բայց քանի որ արդեն մեր հասցեին փորձում են անհատները ինչ-որ ցեխեր շպրտել, բան դա հայերեն չի, դե որ հայերեն չի, թուրքերեն ա, թե ինչերեն ա, թե որ ասում են աղա, անաղուած քրդիշներ եւ այլն եւ այլն, թե տենց ա, բայց կա նաեւ մի հայերեն ասացվածք, ես ինչ անուղի դեմը պտի ես ինչ անես, դրա համար ես այդ մի երկու անուղ կտամ, որպիսի համ իրանք հասկանան, համ էլ մնացած ամբողջ դաշտը իմանա, ում հետ կարող է ինչպիսի գործարքի մեջ մտնել։ Տեսեք, մենք պայմանավորվել էինք մեր խմբով, մեր թիմով, որ ոչ մեկի հասցեին քարչենք շպրտել, անգամ չտեսնված հասկանալու, օրինակ տեսեք, ես հիմա գնում եմ հրապարակ, պետնույն, որ գրված ազգային, հարցում եմ ազգային ինչ է, ոչ մեկի չի պատասխանում, որտեւ իրանք չգիտեն, ուղղակի դա այսօր պահանջարկ ունի, եւ դրա համար նոր, իսկ ովքեր են ստեղծում, ստեղծում են մարդիկ, ովքեր որ հասկանում են ինչքանով է ուժեղ գաղափարապես ազգային դաշտը, որը ներկայացնում է համահայկական ազգային համաձայնությունը, կան նաեւ տարբեր փոքր ու որոնք դեռ չեն միացել, բայց վերջի պահին միանալու են ընդհանուր գաղափարին, ոչ թե ոչ ձինա գաղափարին, բայց շատ, ձեր ասած հարցին անդրադառնալով, շատ դժվար է զատել, շատ դժվար է, օրինակ տեսեք, Գուրգեն Կարապետյան, մարդ, որը որ մի քանի գիրք է հեղինակել եւ այլ եւ այլ, ճիշտ է, որոշը դե մարդիկ կան, չկա մարդ, որ նորիվ նորմալ լինի, հիմա այդ մարդն էլ այդ ձևի է որոշել ապրի, հիմա իր համար մի շիշողին ամեն ինչ է, ինքը երբ որ իրան ասում ես, ինքը խնդրելով, աղաչելով մտավ մեր կազմակերպություն, եկավ Արթուր Արմինի հետ հանդիպելու, ինձ խնդրեց, որ նաև Շուշան Բադոյանը, որը գտնվում է դուրսը Հունաստանում, որ բլոկ չդնեն իրենց, բայց պաստորեն Արթուր Արմինը ավելի խորաթափանցեր, քան ես ասեցի ոչինչ, ամեն մարդ իր թերությունն է, ես մարդը հիվանդությունն էլ խմել ա, այն մեկինը շատ խոսալն ա, երբ որ մենք ասում ենք կարգը բոլորի համար ա, նեղանում են, հարբած չի կարելի միտինգին խոսալ կամ հավաքվելու խոսալ, որ խոսք չես տալին ա, հիմա նեղացել են, կամ մի տեղ մի քիչ շատ օղի են լցրել, դուրս ա եկի ասում ա, բոլորը ով մասնակցում են այս ընտրություններին, ձեզ խաբում են ժողովուրդ, հասկանում եք, նեղացած մարդու, եթե դա լիներ առօրյա կյանքում և մենք չվարենք քաղաքական գործունեություն, դրա անվանումը այլ է, մի մարդ, որը մտնում է կոհնտանիք, չէ, ստեղից խոսքը լսում է, տանում հասցնում է անդեղ, ստեղ ջանղորբանը ասում, եւ այլ, դուրս է գալիս, սկսում է ծախել,
Դրա անունը գիտեք ինչ է, դրան ինչ են անում։ Բնականաբար գիտենք, եթերում չենք հնչեցնում։ Եթերում չեմ կարող հնչեցնել։ Սյունյաց ողջույն։ Բայց այս ձևով ես կասեմ, որ դա շատ լուրջ ագենտուրնի գործնեությունն է։ Իմ կարծիքը դա է։ Ագենտուրնի գործնեությունն է։ Սա հնարավոր է։ Ես կոնկրետ չեմ կարող ուղղորդել, դա Նիկոլ Փաշինյանի գործնեությունն է։ Թե դա այլ ուժերի է 12 պլուս է, 17 մինուս է, ինչ է, ինչ կազմակերպություն է, չգիտեմ։ Այսինքն, դա առանձին Քոչարյանի կողմից է գալիս, առանձին որտեղից է գալիս, բայց հաստատ մի տեղից գալիս է, որովհետև մենք դեռ այդ հարցին առանձին կանրադառնանք մեր նիստերի և ինչ պետք է կհայտարարենք։ Ուզում եմ ասեմ, այս կարգի իրենց հայի տեղ դնող, իրենց հայի տեղ դնող, բայց չպաշտպանելու ոչ մի հայկականություն, մարդիկ շատ են լինելու։ Հասկանում եք, ու մեր փորձը ցույց տվեց, որ իրանք այդ կարգի մարդիկ շատ են փորձել ներխուժել։ Հիմա, երբ ընտրությունները կամաց-կամաց մոտենում են, և բոլորը գիտեն, որ ամբողջ Հայաստանի Հանրապետության բնակչությունը անգամ այն քնած բնակչությունը, ով որ քաղաքականությամբ չի ուզում զբաղվել, հոգնած է, նա պահանջարկ ունի երրորդ ուժի, սրանք կամ ներ են խուժում, կամ որ տեսնում են, ստեղ ֆիլտրը դրված է, ինքը չի կարող երկար ստեղ գոյատվել, դուրս են գալի, ժարգոնով ասած են աբիժնի վիրավորված աղջիկները, ոնց են, չէ, նեղանում են, նեղացկոտ, դուրս են գալի, մի անպայման ճանգ են գցում, մտածելով, որ մենք իրենց պատասխանել ենք, ոչ, հանգիստ եք դեր, կարևորը, որ մենք հայտնաբերում ենք, ով եք դուք, ինչ կապ ունեք ընդհանրապես ազգայնության ու ազգայնականության հետ, և ինչ եք հետապնդում, մեզ համար ամեն ինչ պարզ է։ Տեսեք, պարոն Կոշկակարյան, բայց փաստացի այստեղ ազգային, իրական ազգային ուժերի համար եւս մի շատ բարդ խնդիր է առաջանում, բացի նրանից, որ պետք է լսելի եւ տեսանելի դառնալ, լինել, որովհետեւ մենք գիտենք, որ իրական ուժերը չունեն այդ հնարավորությունը, չէ՞, որ չկան այդ ֆինանսները, այդ հսկայական ռեսուրսները, որ ծախսվում են մյուս ուժերի վրա, բացի դրանից, որ պետք է տեսանելի եւ լսելի դառնալ յուրաքանչյուրի համար կամ գոնե մեծամասնության համար, նաեւ պետք է պայքարել այդ կեղծ ազգային ուժերի դեմ, որոնք շարունակ նաև ցեղ են շպրտելու իրական ազգային ուժերի կողմը։ Ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, կներես ես կարծում եմ հրայրն էլ կունենա ասելու այս թեմայի շուրջ, բայց ես ձեզ ասեմ, մենք դեռ չենք որոշել այս ընտրապայքարին մասնակցելու, դեռ որոշումը կայացված չի, բայց եթե կայանա և մենք կարողանանք հայտարարել այդ գումարները, որը հերթական բանը դրված ազգային ուժերի դեմ, մենք ոչ հին ժամանակ ենք գողացել, ոչ նոր ժամանակ ենք գողացել, և այդ գումարները բնականաբար չունենք, և չենք էլ կարող ողորմություն խնդրել, եթե կգտնվեն հայ, իրենց հայ զգացող շատ թե քիչ հնարավորություն ունեցող մարդիկ, կօգնեն այս հարցում, մենք միշտ ուրախ կլինենք, սակայն դա թողնելու ենք միայն այն ժամանակ, երբ սկսվի ընտրապայքարը, ոչ մեկ թող չմտածի, որ դուրս է մնալու այդ դաշտից, բոլորը մեր հսկողության տակ են, մեր թիմը բավականին փորձառու է, ես օրինակ կանգիր գիտեմ 90 թվականից մինչև այսօր, այն մեն դեպքին գիտեմ, ով է, ով է եղել, ասում է, հեղափոխությունից առաջ, ով է եղել, Պանիկովսկի տարբերակը, գնացեք և հարցրեք, այո, նենց որ մենք այդ բոլորին գիտենք, ու ոչ մեկ չի կարող իրա վրա փափախ դնի, ասի ես քուրդ եմ, այն մյուսը չի կարա ձեռքը ճիպոտ վերցնի, ասի ես հովիվ եմ, մեկը գառնուկի տեղ չի կարա անցնի, նապաստակի սրտով առյուսները կհայտնաբերվեն, կներկայացվեն, ուղղակի քանի դեռ այդ մրցավազքը չկա, այն կրիսների փախուստը ոնց է լինում, չէ՞, բանի, սրանք արդեն այդ կրիսինի վազնյա ռուսը կասեր, այդ վազնյայով են զբաղված, արդեն սկսել են ցեղեր շպրտել, ոչինչ թող մի քիչ շպրտել, հետո մենք միանգամից ոչ թե ցեղ շպրտենք, վերևից այնքան կլսնենք, տակից մենակ քիթների ծայրերը կերևա, այնպես որ Գուրգեն Կարապետյան, հիվանդ մարդ է, հիմա մարդը ալկոհոլիկ մարդ է, ալկոհոլիզմը ինձ թվում է հիվանդություն է, մի բաժակ լսնես, այսօր կասի, դու ես ամենաուժեղ ազգային եմ, վաղը կարող ուրիշ բան ասի, ես չգիտեմ,
ամեն դեպքում ես զարմացած եմ, որ ամեն օր գալով ստեղի եթերից ելույթ ունելով, ջահ ուր բան ասելով, եւ այլ դուրս է գալիս, ասում է ձեզ խափում են ժողովուրդ, թե հետո վահի 100 գրամ լցի իրա, ես չգիտեմ, հիմա ես չգիտեմ, կարող է լցրել են, չեն լցրել, ուրիշ բան է տվել, չգիտեմ, ամեն դեպքում, Աստված իր հետ, իրա այն մարդկանց հետ, ովքեր իրան վստահում են, թող զբաղվի տիեզերային ես բաներով, ոլորաններով թող զբաղվի, ազգային դաշտը աշխատի չպխտորի, որովհետև ազգայնականներին, ինչպես նաև սպորտսմեններին հնարավոր է նեղացնել, բայց ժամանակը չի հերիքի ներողություն ընտրելու համար։ Շատ բարի, պարոն Աղինյան, ինչպես դիմակայել դրան, այ արժի արդյոք նույնիսկ պատասխանել, ինչպես դիմակայել այդ ցեղ շպրտողներին, ինչպես աշխատել երկու ֆրոնտով, այսպես ասած, հա, եւ տարածել քո գաղափարները, եւ զատել իրականներին կեղծերից, եւ չկեղտոտվել։ Այսպես թե այնպես չենք աշխատում երկու ֆրոնտով, քանի որ ով իրական ազգայնական չի, նա դեմ է ազգայնականին, իսկ քանի որ այսօր Հայաստանի մաքուր ազգայնական դաշտը հիմնականում որոշել է հանդես գալ մեկ ճակատում, ինչպես նշեց պարոն Կոշկակարյանը, մանր միավորներ կան, որ դեռ չեն համախանվել, բայց այդ էլ ժամանակի խնդիր է, հիմնականում ազգայնական դաշտը հանդես է գալիս մեկ ճակատով, եւ հիմա ակտիվ քննարկումներ են գնում, թե ինչպես, ինչ ֆորմատով։ Այսինքն դուք հարցը շատ ճիշտ տվեցիք, մենք եւ լասելիության խնդիր ունենք, այսինքն քննարկում ենք նախընտրական շրջանը օգտագործելու ազգայնականության, ազգային գաղափարախոսությունը ժողովրդին, լսարանին հասցնելու համար, մյուս կողմից էլ քննարկում ենք բոյկոտի տարբերակը, որ այս կառավարության, այս կենտրոնական ընտրական հանձնաժողովի առկայության պայմաններում ընտրության գնալը ճիշտ չէ, եւ վարչական լծակները կոնկրետ մեկ անձի ձեռքում լինելու դեպքում հասկանալի է, այո, մանավանդ այն անձի, որը այո ապրիլի 25-ին մի քանի անգամ ոտնահարել է սահմանադրությունը, խախտեց սահմանադրությունը, հրաժարականից հետո պաշտոնակատար նստեց, ես ուզում եմ լսարանին նույնպես տեղեկացնել, թե ինչպես իրենք իսկական ազգայնականին տարբեր են կեղծ ազգայնականից, ուրեմն ազգայնականը, երբ խոսում է, շեշտը դնում է ազգային պետություն ունենալու վրա, ազգային պետությունը հիմնվում է ազգային գաղափարաբանության վրա, ազգային գաղափարաբանությունը որոշակի ու լուրջ տարբերություններ ունի ժողովրդավարությունից, դա նշանակում է եւ տնտեսական կացութաձևի փոփոխություն, եւ արժեհամակարգի փոփոխություն, եթե ուժը, անգամ եթե հահի հետ չէ, չի խոսում նրանից, ինքը չի կարող կոչվել ազգայնական, եթե ընդամենը զբաղված է ուրիշների հասցեին, եթե ընդամենը մարդը ասում է ես ազգային ուժ եմ, բայց ուզում եմ, չեմ իմանում, ինչ ասեմ, լիբերալ հասարակարգ, նրա ասած ազգային այնքան է, ինչքան ես ասեմ, ես դիազերա գնաց եմ, եւ փաստացի ստացվում է, որ փաստացի ավելի շատ լսարանի համար ազգային, ազգայնական ուժերը ունեն կոնկրետ կատեգորիաներ, եթե չի խոսում տնտեսական համակարգի փոփոխությունից, սեփականության հարցից, եթե մենք ազգ ենք, ազգային պետություն ենք ուզում, ուրեմն ազգը պետք է լինի սեփականության տերը երկրի, եթե չեն խոսում այս թեմայից, եթե չեն խոսում ազգային արժեքները բերելուց, պետության տեսլականում ազգային գաղափարաբանությունը դնելուց, ուրեմն նրանք ընդամենը խոսում, բառը որպես բրենդ ուզում են օգտագործել։ Հասկանալի է։ Հարգելի հայրենակիցներ, այժմ դիտենք մեր հոլովակը եւ վերադառնանք ստուդիա շարունակելու մեր զրույցը։ Ահա արդեն 30 տարի է քեզ խափում են։ Դու շարունակ սխալվել ես, քանի որ անդեմ հին բռնապետի ընտրել ես նոր բռնապետ։ Եվ ուրեմն մի փնտրիր գուրքեր։ Աշխարհի տարբեր անկյուններից մենք միացել ու մշակել ենք այնպիսի հայեցակարգեր, որոնց կիրառման դեպքում կվերանա աղքատությունը, երկրի բնական պաշարների շահագործումից դու կստանաս քո շահաբաժինը ու կունենաս մասնաբաժին։ Վստահիր հայ մտքի ու բասկի միասնությանը։ Միացիր համահայկական ազգային համաձայնություն շարժմանը։ Հարգելի հայրենակիցներ, վերադառնում ենք մեր ստուդիան եւ շարունակում ենք մեր զրույցը հայ հահ անդամներ Աշոտ Կոշկակարյանի եւ Հրանտ Աղինյանի հետ։ Դուք ինչ որ բան եք ուզում լրացնել, պարոն Կոշկակարյան։ Ես շատ եմ ուզում լրացնել, շատ ճիշտ ներկայացրեց հրայրապնյալ ազգային մոտեցումները, ազգայնական գաղափարաբանության հետ կապված մտքերը, նաեւ ես կուզեի ավելացնել ազգային կեցվածքը։
շատ կարևոր է։ Ինչպես կարող է լինել, օրինակ, տեսեք, ասում են, սորոսականը կարող է ազգայնական լինել, ոչ, բայց տեսեք, գրում են ազգային պետության գաղափար։ Կարող է լինել LGBT համայնքի պրոպագանդողը հայ ազգային պետականության գաղափարի կողմնակից, չի կարող լինել։ Կարող է լինել ոչ միայն սորոսական և այդ մեծ, կարող է լինել մարդ, որը որ լիբերալ հայացքներ ունի, կամ իրեն համար մեկ է, ում ձեռքի տակ լինի, կարևորը ձեռքի տակ լինել, լինել ազգային գաղափարաբանության կրող, չի կարող։ Այնպես որ ժողովրդին շատ, մեր ազգաբնակությանը, ժողովրդին և ընդհանրապես մեր ազգին շատ հեշտ կլինի ժամանակին տարանջատել այդ ամենը։ Մենք այդ մտավախությունը չունենք, մենք մտավախություն ունենք այս կարգի ագենտների ներխուժման, ինչքան հնարավոր է շուտ հայտնաբերենք մեր շարքերից անենք, թող քիչ լինենք, կարևորը որ մենք ուժեղ ու հաստատ ունենք, կարևորը որ մենք գալիս ենք ազգային պետությունը կառուցելու համար, փոխելու համակարգը։ Ոնց կվերաբերվի մեզ բնակությունը, ազգաբնակությունը, ազգը, դա ցույց կտան կամ ընտրությունները, կամ բոյկոտը, կամ մյուս, մենք ունենք Ա, Բ, Ց, տարբեր տարբերակներ, այն որը հարմար կլինի այդ պահին ու կարևոր կլինի այդ պահին, այդ ուղղությամբ էլ կշարժվեն։ Ես որ մտավախություն թող մնացածը բոլորը, ովքեր որ այսօր դաշտը լցնում են սենց այդ կուսակցություններով, որի հիմքում անպայման ազգային բառն է գրված, նրանք ուշուտ զատվելու են։ Շատ բարի, հարգելի պարոն Նայք, ևս մի հարց հրատապ, որի մասին կուզեի մի փոքր խոսենք։ Երեք ազգային ժողով օրենսդրական փոփոխության նախագիծ էր ներկայացվել, ըստ որի մոտավորապես իմաստը այն էր, որ փոփոխություն պիտի կատարվեր պաշտոնյաների աշխատավարձերի մասին օրենքում և յուրաքանչյուր պատգամավորի աշխատավարձից 50,000 դրամ յուրաքանչյուր ամիս տրամադրվեր առաջին կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների ֆոնդին։ Կարծում եմ մենք հիանալի պատկերացնում ենք ինչ ասել առաջին կարգի հաշմանդամություն։ Օրենքը մերժվեց, օրենքը մերժվեց։ Գիտեք, ես վաղուց եմ համարում, որ դա ազգային ժողով չէ, դա ապազգային ախոր է, բայց այստեղ նույնիսկ հարցը անբարոյականությունը չէ, տիեզերական անբարոյականությունը, համեմատության համար պատկերացրեք, ընդամենը 3 հոգի էին կողմ քվեարկել այդ օրենսդրական փոփոխությանը։ Եվ գիտեք, մերժման հիմքը ինչն էր։ Մերժման հիմքը այն էր, որ իբր այդ փոփոխությունը դուրս է նշված օրենքի կարգավորման շրջանակներից, և երկրորդը, որ ինձ հատկապես զարմացրեց, որ այդ օրենքը հակասում է սահմանադրությամբ երաշխավորված սեփականության իրավունքին։ Այսինքն, երբ իրենք մի քանի ժամում, 1 ժամում օրենք են անցկացնում, որով ցանկացած մեր աշխատավարձերի հետ կապված, մեր սեփականության իրավունքերի հետ կապված, հիշում եք այդ հարկային նոր հարկատեսակների ավելացումը կամ գույքահարկի ավելացումը, առանց որևէ բանի հետ հաշվի նստելով, մեր սահմանադրության ամրապնդված հենց մեր սեփականության իրավունքի հետ հաշվի նստելով, իրենք ինչ ուզում անում են, դա նորմալ է։ Երբ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը հայտարարում է, որ ինքը հրաժարական է տալի, բայց մնում է որպես վարչապետ պաշտոնակատար, դա նորմալ է, այսինքն այդպես կարելի է կոպտորեն սահմանադրությունը ոտնահարել, բայց երբ հարցը գալիս է իրենց աշխատավարձերից ընդամենը 50,000 առաջին կարգի զինծառայողներին տրամադրելու, դա խախտում է իրենց սեփականության իրավունքը, պատկերացնում եք։ Նորից համեմատության համար օրինակ բերեմ, որ օրինակ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ստանում է մոտ 1,200,000 դրամ աշխատավարձ։ Դա ես ձեզ ասում եմ միայն աշխատավարձը, իսկ մենք գիտենք, որ իրենք ամեն ամիս պարգևավճարներ են ստանում։ Փոխ նախագահները
կոնկրետ Լենա Նազարյանը ստանում է մոտ 1 միլիոն դրամ աշխատավարձ։ Իսկապես այստեղ չտեսնել ես անբարոյականության աստիճանը, ուղղակի անհնար է, բայց ինչպես վարվել այս դեպքում, ինչպես վարվել, որպեսզի համանդրությունը այսքան ընտրովի չմոտենան։ Հասկանում եք, այսինքն ինչ է ստացվում, մենք շարունակ տեսնում ենք ամեն օր, որ սրանք ցանկացած պահի խախտում են համանդրությունը կոպտորեն, իսկ եկ գալիս է ինչ ասեմ, գրոշներ նետելու ժամանակը, որ իրենց համար դրանք ընդամենը գրոշներ են, իրենք հանկարծ հիշում են սահմանադրությունը եւ վկայակոչում են Պարոն Աղինյան։ Ուրեմն եկեք պատասխանը սկսենք ազգային ժողովին տրվելիք մի հարցից, հնավանդ մեծամասնությանը, որ սահմանադրությունն են խախտում։ Այս Սերժի կոստյումը, որը փոխել է խոստանալով վիրակի, կարծում եմ, որ պահին իրենց հարմար կլինի, դա էլ սահմանադրությունն է խախտում, որը փոխել է խոստանալով իրենք եկան ու չարին։ Թե որ սահմանադրությունն են խախտում, ըստ որի հրաժարական տված վարչապետը պիտի անմիջապես լքեր եւ կառավարությունը եւ կառավարական դաչան, բայց դեռ այնտեղ է ու պաշտոնակատար է։ Այդ սահմանադրությունն են խախտում։ Իսկ այն հասարակ ժողովուրդը, որ իրենց խափնվել ու ընտրել է, երբ որ նրանց հարկերը ավելացնում են, այդ ժամանակ այդ մարդկանց սեփականության իրավունքը չեն խախտում։ Կամ որ նույն համահայկական ազգային համաձայնությունը դեռևս մտավորականների խորհուրդ լինելով, որ ազգային ժողովը մատուցել է ծրագիր սեփականության իրավունքի հետ կապված բոլոր քաղաքացիների ու մերժել են, այդ ժամանակ սեփականության իրավունք չկար։ Հենց եկավ հասավ իրանց գրպանին, կա, հա։ Իսկ մի կողմից դեռ չեմ անդրադառնում այն պահին, որ նույն ձեր նշած Արարատ Միրզոյանի աշխատավարձը մինիմալ աշխատավարձի 20-ապատիկն է։ 20-ապատիկ սարսափելի։ Տնտեսական հաշվարկով անկարելի է, անթույլատրելի է։ Իսկապես։ Մի բան ես հիշեցնեմ, 2018 թվականին, երբ Փաշինյանը ընտրվում էր առաջին անգամ վարչապետ, այն ժամանակ վարչապետի աշխատավարձն էր 2000 դոլարին համարժեք։ Այո։ Հիմա ստանում են մաքուր աշխատավարձ, ստանում են պարգևա վճարներ, ամեն հանձնաժողովում լինելու համար ստանում են գումարներ, եւ դրանից 50000 դրամ չեն ուզում փոխանցել այն զինվորներին, ովքեր իրենց արյունով պահել են իրենց աթոռը։ Ընդ որում ոչ բոլորին, ամենածանր հաշմանդամություն ունեցող զինվորներին։ Պատկերացնում եք։ Քանի որ սա ցավոտ հարց է, կներեք մի քիչ էմոցիոնալ ավելի խոսեմ։ Լավ, Նիկոլ Փաշինյանի ուսապարկերը հասկանալի է, իսկ իրենց այնտեղ ընդդիմադիր համարող ու նստած կուսակցությունները լավ էլ գիտեին, որ չի անցնելու քայլականները դեմ են քվեարկելու։ Իրենք ինչի կողմ չքվեարկեցին։ Հարց։ Հարց, որը թույլ է տալիս ավելի հետ մտածել։ Այդ ուժերը 18 թվականին հայտարարում էին, որ իրենք Թավշյա հեղափոխության մասնակիցներ են։ Ուրեմն հիմա սպասվելի կտրություններին թող դուրս չգան ու նորից մեծ գումարներ ծախսելով երկեն, որ իրենք ժողովրդի համար են մտածում ու գնալու են ծառայելու ժողովրդին։ Դիմակները, որ պատրվեց, այն 3 հոգում բարև, երբ ազգային պետություն լինի, մենք իրենց համեմատաբար մեղմ կվերաբերվենք, ավելին չեմ կարողանում ասել։ Պարոն Կշկակարյան, ես մի փոքր ավելացնեմ, ճիշտն ասած ես շատ վաղուց արդեն դարգել եմ հետևել այդ ազգային ժողով կոչեցյալը, որտեղ դա ազգային ժողով չի, դա չի ներկայացնում ազգի ոչ մի շահը, իրավունքը, դա ուղղակի խունտա է։ ես վերջերս լսեցի Կամբոջայում ինչ ռեժիմ է եղել բանի ժամանակ, շատ խոր ուսումնասիրեցի, գրեթե ոչինչով չի տարբերվում այսօրվա մեր ռեժիմից, որը Թավշյաներն են մտցրել տարբեր անվանումների տակ։ Հիմա ինչ վերաբերվում է 50000-ական դրամերին, ուրեմն ազգային համահայկական ազգային համաձայնության գլխավոր թեզերից մեկը, վերջերս մենք դրա մասին խոսել ենք, որ այն աշխատավարձերի ժամանակ համաչափ իջեցնելու, որոնք որ այսօր անարդար են, 20-ապատիկ, անգամ 10-ապատիկ էլ չի, այս սոված երկրում ամոթել է մարդ իրան հարգող հայը, երբ որ իրա տուն 2 հատ հաց է տանում, տեսնում է կողքի արևանը սոված է, ամոթը անում է հացուտի, կեսը գոնը տալիս է կողքին, սրանք ինչ հայի մասին է խոսքը, ինչի մասին է խոսքը, սրանք իջեցնեն գումար, փորձեն մեկին օգնեն, տենց բան գոյություն չունի, իսկ համահայկական ազգային համաձայնությունը իր գլխավոր թեզերից մեկում, վերջերս էլ մենք դա անընդհատ տալիս ենք, հետևողակ բար իջեցնելով
պաշտոնյաների աշխատավարձերը եւ բարձրացնելով նվազագույն աշխատավարձը, ինչպես նաեւ հրաժարվելով բոլոր տեսակի արգևավճարից, մենք այսօր արդեն հայտարարել ենք դա, արգևավճարներից վճարելու ենք դարձան ագրարային ծրագիր ենք ներկայացնել, ծրագիր մթերքով ապահովել, այսինքն աղքատության շեմը միանգամից վերացնելու ծրագիր, եւ նույն ժամանակ դա բավարար է ոչ թե 50,000 ամեն այդ սուրբ մարդկանց, 50,000 չէ, սրանք պետք իրանց աշխատավարձերը այս մարդկանց տան, իրանք պետք է ստանան նվազագույն աշխատավարձ, որ խելքները աշխատացնեն, մտածեն ինչ ծրագրեր իրականացնեն տնտեսական, որպեսզի իրանց գոնը էգոիզմից ելնելով իրանց աշխատավարձը բարձրանա, ինչ հետ միասին կբարձրանա բնակության աշխատավարձը։ Այսպես խնդիրներ գոյություն ունեն, իսկ հույսը դրել, որ նրանք ինչ-որ մի բան, ուղղակի սա նոր հետաքրքիր զտում է, ես օրինակ դա դիտում եմ այլ տեսակետից, այն երկու ուժերը, որ էլի իրանց կոչում են խորհրդանական ուժեր, որ հիմա դուրս են գալու, վաղը ազգայինի տակ են դուրս գալու, ազգային մենք ես ենք անում, ազգային ենք եւ այլ, ինչի չեն քվեարկե գոնը դեմ, կամ ինչի չեն բոյկոտե ատա, ինչա 50,000 դրամ ափսոսացի։ Շատ բարի, դուք միանգամայն ճիշտ եք, պարոն Կոշկակարյան, որ այո, այնտեղ վաղուց էլ ազգային ժողով իրականում գոյություն չունի։ Ուղղակի գիտեք, ամեն անգամ ես անձամբ ես նորից ու նորից ապշում եմ այդ ամեն ինչը չափ ու սահման ունի, գոնե ինձ համար, եւ այդ սրանց այսպես ասեմ, անբարեականության, թե ինչի սահմանը չի երևում, պարզապես չի երևում։ Կներեք, պետք է մի փուճուր ավելացում եմ անել, դա անբարոյական սահման չի, անբարոյական սահմանը հայի համար է, իսկ մենք համոզված ենք, որ ընդեղ նստած են իրենց համար միանգամայն նորմալ է, ովքեր հայկական պետությունը, հայկականությունը սիստեմատիկաբար 30 տարի քանդում են, ուզում են, որ բոլորը դառնան այդպես, պատերազմը չվերջացած, այսքան զոհ ունենալու հետ միասին, այսքան սրբազան մեր սերունդը կորցնելու հետ միասին, մարդիկ այսօր խոսում են թուրքի հետ համագործակցելու, ստեղ էլ որ բարոյականության նորմը կդիմանա, ինչի մասին ենք մենք, դրա համար ես իրանց չեմ էլ լսում, իրանք այսօր ես իրանց հիվանդ էլ չեմ համարում, ես սպասում եմ այն օրվան, որ մեր ձեռքը մի լծակ կգա, այդ մի լծակը ավելի տեսքով ավլելու ենք այդ աղբը։ Ես հուսով եմ, որ մեր գործունեության շնորհիվ այդ լծակը մենք ձեռք կբերենք, ոչ թե կսպասենք դրան։ Հարգելի հայրենակիցներ, դիտենք մեկ անգամ եւս մեր հոլովակը եւ կվերադառնանք ստուդիա շարունակելու մեր զրույցը։ Ահա արդեն 30 տարի է քեզ խափում են, դու շարունակ սխալվել ես, քանի որ անդեմ հին բռնապետի ընտրել ես նոր բռնապետ, եւ ուրեմն մի փնտրիր գուրքեր։ Աշխարհի տարբեր անկյուններից մենք միացել ու մշակել ենք այնպիսի հայեցակարգեր, որոնց կիրառման դեպքում կվերանա աղքատությունը, երկրի բնական պաշարների շահագործումից դու կստանաս քո շահաբաժինը ու կունենաս մասնաբաժին, վստահիր հայ մտքի ու բասկի միասնությանը, միացիր համահայկական ազգային համաձայնություն շարժմանը։ Վերադարձանք մեր ստուդիա, հարգելի հայրենակիցներ, եւ շարունակենք մեր զրույցը։ Հարգելի պարոնայք, մեզ քիչ ժամանակ է մնացել, փորձեմ մի կարևոր հարց եւս բարձրացնել եւ քննարկենք այն։ Արդեն որերորդ անգամ ես լրատվական կայքերում հանդիպում եմ ինֆորմացիայի, որ ոստիկանությունը լծվել է Նիկոլ Փաշինյանի համար ձայներ հավաքելուն, անգամ փաստեր էին այսօր ներկայացվել լրատվական կայքերից մեկում, որ քրեական ոստիկանության վարչության պետն է անձամբ դրանով զբաղվում իր եղբոր հետ։ Ճիշտ ասած, ես ինքս այս կողմից այն կողմից շարունակ այդ նման լուրեր ինձ հասնում են, եթե հիշում ենք նախկին ընտրությունների, այսպես կոչված նախկինների ժամանակ,
օրինակ առաջին հերթին ձայներ հավաքելուն լծվում էին քրեական տարերը, թաղային հեղինակությունները եւ չէ սկսում էին սրան նրան անդամագրել, հավաքագրել, ինչ որ խոստումներ տալ, բոլորս եղել ենք դրա մեջ, բոլորս հիանալի գիտենք թե ինչ էր կատարվում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կարծես գնում է այլ ճանապարհով, ոստիկանությանն է լծել այդ գործին։ Եվ ես սա կապում եմ թերևս այն ամենամեծ խութի հետ, որ մենք ունենք սահմանադրության մեջ, որ ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը գտնվում են վարչապետի անմիջական ենթակայության տակ։ Հիմա մեզ ինչ է սպասվում։ Փաստացի սպասվում է մեզ հերթական անգամ Հայաստանի Հանրապետության օրենքի եւ սահմանադրության կոպտագույն խախտում, երբ ուժային կառույցները որևէ իրավունք չունեն նախընտրական քարոշչություն անցկացնել, առավել եւ մարդկանց հետ խոսել, հավաքագրել, բայց մենք հաստատի ինչ ստացվում է, որ այդպես է լինելու։ Պարոն Աղայան, ուրեմն հարցից ելնելով, ջերմ բարևներ ազգային ժողովում նստած դեմ քվեարկած պատգամավորներին, ովքեր գործող սահմանադրությունը հիմք ընդունելով սեփականության իրավունքը, հիմք ընդունելով մերժել էին 50,000 դրամները։ Այդ նույն սահմանադրության մեջ շատ գեղեցիկ գրված է, որ ուժային կառույցները պահպանում են քաղաքական չեզոքություն, իրավունք չունեն խառնվել քաղաքական գործընթացներին, ավելին ուժային կառույցները պարտավոր են պահպանել ժողովրդի, հասարակ քաղաքացիների շահերը։ Բայց այն ինչը կատարվում է այսօր այս պահպանել հասարակ քաղաքացիների շահը, եթե գտնում են վարչապետի անձնական վերահսկողության ներքո։ Նույն վարչության պետը թող հրաման չտար։ Անմիջապես վարչապետ։ Թող հրաման չտար իր ենթականերին Փաշինյանի քարոզը կատարեն։ Այստեղ շատ հետաքրքիր բան կա։ Ուժային կառույցները, ոստիկանները հայ են թե չէ։ Իրանք դիտակցում են, որ եթե 3 կառույց, ընդամենը 3 կառույց հրաժարվում է վարչապետին, էլ չէ, վարչապետի պաշտոնակատար գոյություն չունեցող ու հաստիքին թիկնապահ լինել, ասենք մենք էլ չենք ունենում վարչապետի պաշտոնակատար, մենք էլ չենք ունենում նոյեմբերի 9-ը ստորագրած Նիկոլ Փաշինյան, փոխանակ այդքանը գիտակցեն, մի հատ էլ գնում են պարտություն ստորագրածին պաշտպանում։ Այն էլ ինչպես են պաշտպանում։ Այն էլ ինչպես, դա կներեք, դա հասկանալի էր, դա սպասելի էր, որ այս կեղծ ժողովրդավարական համակարգում վարչական լծակները շատ լուրջ օգտագործվելու են, բայց ոչ այդ կարգի։ Շատ կներեք, նախկիններին Սերժ Սարգսյանին եւ հանրապետականին մեղադրում էինք, դուք հիշեցիք քրեական հեղինակություն, նրանց մասին գոնե սահմանադրությունում չկար, որ նրանք իրավունք չունեն խառնվելու քաղաքականության, այս նրանց մեջ սահմանադրությանը գրած է, մի արեք խելոք տեղներ վերընգեք։ Ուրեմն ես մի պուչուր ուղղում մտցնեմ, քրեական հեղինակություններն էլ չեն սիրում դավաճաններ ու սրիկաններ։ Քրեական հեղինակություններ չգրված ուղենքներով, բայց ավելի արդարացի կան այսօրվա սահմանադրությունը։ Անգամ նրանք են հրաժարվել պաշտպանել Նիկոլ Փաշինյանին։ Փորձ արվել է, հետո տեսել է, որ վերջին հաշվով քրեական հեղինակությունները իրենց ճանապարհով ապրած մարդիկ են, ես ձեզ պարզ ասեմ, կան օրենքներ իրանց մոտ, որ 1000 անգամ ավելի արտարացի են կան այսօր, իրանք հայ են, չէ, իրանք վերջը հասկանում են, լավ, գնանք օգնենք, ում օգնենք, դավաճանին օգնենք, ով է դավաճանը, իսկի հաղթող կողմերը դիմացի պարտվող կողմի դավաճանին չեն ընդունում։ Այսինքն, ինչ է մնում, մնում է օգտագործել հրամանի տակ աշխատող մարդկանց, աշխատավարձերը բարձրացնելը, դա պատահական էր այն ժամանակ, երբ որ ոչ մի լուրջ քրեական բան չի բացահայտվում, ամբողջ ոստիկանությունը զբաղված է, հիմա դուրս եկեք հրապարակ, ես գալուց տեսնում եմ, զբաղված է մի անձի պաշտպանությամբ, բնականաբար, ես ուղղակի մեր բնակչությանը կասեմ, մի հուսահատվեք, այդ ոստիկանները, որ կգան, նկարահանեք մի քանի տենց էպիզոդով, ուղարկեք համահայկական ազգային համազանություն, մենք կփորձենք դրա հետ աշխատել, դա օրենքի խիստ խախտում է, եւ ուզեն թե չուզեն, ուշը թե շու, բոլորը կանգնելու են պատասխանի առջև, ու պատասխանը տալու են, ոչ մեկ թող չմտածի, որ այսօր Լենինի, Ստալինի նման մարդիկ իրենց պատասխան տվեցին իրենց կյանքում, սրանք ով են, մի չլիկ դաստայի խաղալու թիմը են։
Իսկապես, պարոն Կոշկակարյան, շատ ճիշտ նշեցիք դուք, եւ ես օգտվելով առիթից ուզում եմ կոչով դիմել նաեւ մեր ուժային կառույցներին, արդեն որերորդ անգամ, հարգելի ոստիկաններ եւ ազգային անվտանգության հարգելի ծառայողներ, խնդրում եմ հիշեք ձեր տված երթումը եւ հիշեք, որ դուք ծառայում եք Հայաստանի Հանրապետությանը, ծառայում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այլ ոչ թե վարչապետի աթորոս բաղեցրած հոգեխանգարմունքի մեջ գտնվող անձին։ Դե ինչ, հարգելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ եթերում էր ազգային հայեցակարգ հաղորդումը եւ իմ հյուրերն էին այսօր համահայկական ազգային համաձայնություն շարժման անդամներ Աշոտ Կոշկակարյանը եւ Հրայր Աղինյանը։ Բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին եւ հետեւեք մեզ ամեն երկու շաբթի, չորեքշաբթի ուրբաթ երեկոյան ժամը 8-ին։ Մնացեք սիրով եւ բարյավ։